Ճիշտ ասած ես մասնագետ չեմ, բայց ստիպված լինելով ես ամեն ինչի դեմ պայքարել, մասնագետների հետ շփվում եմ։ Այո։ Այսպես ասած գործի բերումով։ Ուրեմն ես մասնագետների հետ շատ եմ խոսել։ Հիմնական մտավախությունը ինչու՞ն է։ Այո։ Հոգեբանորեն դա հստակ գիտություն է։ Կա տարիք, որից հետո որ նոր կարելի է մարդու հետ խոսել այս ամեն ինչի մասին։ Եվ սա գիտության պատասխանատվությունն է, երբ որ այդ տարիքից վաղ ժամ ավելի վաղ է սկսում երեխայի հետ այդ ամեն ինչի մասին խոսել։ 20-25 տարեկանում դա հանգեցնում է սեռական շեղվածություն այդ մարդկանց մոտ։ Այո, հոգեբանական։ Այստեղ խնդիրը դա է։ Մեր պարագայում մենք ինչ խնդիր ունենք նաև, որ մեր երեխաները օրենքով պաշտպանված չեն այդ ամեն ինչից։ Մենք չունենք այդ ամեն ինչը։ Այ եթե իրավունքներից են ուզում խոսել, այդ նման օրինագծեր թող տանեն ազգային ժողով։ Որ մենք գնանք արդարության համար, այսօր ինտերնետը բաց է, գնանք արդարության համար հեռախոսների երեխաների ձեռքն են, բայց իրենք ապահովագրված չեն պորնոգրաֆիկ սայթերում մտնելու համար։ Այո, ոչ մեկ ապահովագրված չի։ Եթե իսկապես իրավունքներից են, իրավունքների համար թող պաշտպանեն երեխաների այդ իրավունքը, որ երեխաները չկարողանան իրենց չուզելով, հա, իրենք մտել են, ասենք, մի հատ դպրոցական դասագրքի հետ կապված կայքեջ, բայց այնտեղ գովազդը բերել է արդեն վատ կայք, որով որ ավտոմատ իրենք սեղմում են, գնում են արդեն ուրիշտեղ եւ արդեն եւ այստեղ է պետք պաշտպանել մեր երեխաներին, ոչ թե պետք է սովորացնել դեկները կարդալությանս համար 10 տարեկան երեխայի ինչ պետք է պահպանել, ինչի մասին է խոսքը, ինչ անասունություն է սա, էլի ինչ անասունություն է, պրոստ ես արմանում եմ մեր հայ հայրերին, դուք ո՞նց եք թույլ տալիս, որ դպրոցում դա ձեր աղջիկ երեխաներին ասենք սովորացնեն։ Դուք ո՞նց եք հանդուրժում, կլինի գյուղում, քաղաքում, ու այստեղ բացարձակապես կապ չունի, դու Նիկոլագան ես, Սերժագան ես, Ռոբերտագան ես, Լևոնագան ես, բացարձակապես կապ չունի, դու ո՞նց ես հանդուրժում, որ քու երեխային դպրոցում նման բան սովորացնեն։ Այստեղ լավ հարցակա, մենք քաղաքականապես կարող ենք տարբերենք մտածում, բայց բաներ կա, որ չեմ, սա ընդհանուրից է հայերենի պաշտպանությունը, ընդհանուրից է մեր ազգային արժեքների պաշտպանությունը, ընդհանուրից է, դու ո՞նց ես հանդուրժում, եւ այստեղ չնայած ես մի բան ասեմ, ես վստահ եմ, որ չենք հանդուրժելու, ես վստահ եմ, որ սա սրա հետևանքները, սրա հետևանքները մի տեղից դուրս են գալու, մի տեղից դուրս են գալու, եւ այստեղ ի՞նչ կարիք կա դա երեխուն սովորացնելու, ի՞նչ կարիք կա, այսպես ասեմ, 18 տարեկանից հետո, երբ որ արդեն նորմալ հասու մարդ կլին, կսովորեն էլի, ասենք այդ երեխան ի՞նչ անելու, ի՞նչ դա, որ չենք սովորել, հա, կամ մենք որ չենք սովորել մեր տարիքում, ի՞նչ մեր շատ ավելի լավ մանկություն ենք ունեցել, եւ շատ ավելի ախոս